Շնորհակալություն, հարգարժան նախագահ, արգելի գործընկերներ, ես գաղափարին դեմ չեմ եւ ընդհանրապես, բայց ես ուզում եմ մենք շատ ավելի գլոբալ խնդիր քննարկենք, պարոն նախարար, ընդհանրապես համատիրությունների այս ֆորմայով աշխատելու նպատակահարմարությունը ես պարտաճանաչ հարկատու եմ։ Տարին դեռ չսկսած, ես ամբողջ տարվա համար վճարում եմ համատիրությունում ամբողջ տարվա համար, բայց ես չեմ ստանում այն ծառայությունը եւ ես ապրում եմ Երևանի ամենա կենտրոնում, Աբովյան փողոցում, Փարիզյան սուրճի դիմաց, այդ սրճարանի դիմաց։ Եվ եթե այդ ամենա կենտրոնում համատիրությունը չի կատարում իր պարտականությունը, այսինքն նայում ես օրենքը, 3 ամիսը 1 բնակիչների հետ պիտի անցկացվեն ժողովներ, չկա նման բան։ Մեծ առումով որևէ ծառայություն, ես չգիտեմ, միգուցե կան բացառիկ համատիրություններ, ովքեր մեզանից, ձեզանից հավաքած գումարները չեն ծախսում միայն իրենց աշխատավարձների վրա, այլ նաև այլ ծառայություններ են մատուցում, բայց քաղաքի ամենա կենտրոնում համատիրությունը իր ամենակարևոր գործառույթներից որևէ մեկը չի կատարում։ Ուստի ամենա ծայրամասում փաստորեն նույն վիճակն է։ Ուստի ես կարծում եմ, մենք կոնցեպտը պիտի փոխենք համատիրությունների, ես հիմա հասկանում եմ, որ համատիրությունները հիմա սրբազան պատերազմ կհայտարարեն իմ դեմ եւ կասեն, որ ինչ ա եղել, մարդիկ մի 50-60 հազար աշխատավարձ են ստանում, էդ էլ եք ուզում փակ, չէ, չենք ուզում փակենք։ Պարզապես ուզում ենք, որ եթե մենք պարտաճանաչ հարկատուներս վճարում ենք մեր որպես քաղաքացի օրինապաշտ մեր պարտականությունները կատարում ենք, դրա դիմաց ստանանք նաև առնվազն միջինացված կարգի, գոնե ծառայություն, ինչը չենք ստանում։ Ես կարծում եմ, եթե նախապատրաստվում է կառավարությունում նման նախագիծ, ընդհանրապես համատիրություններ, ես չեմ ասում բնաջնջենք իրենց, բացարձակ ինչ-որ ցեղասպանություն անենք համատիրությունների, բայց ես առաջարկում եմ, այնա պարոն Քոչարյանը դեմ է ցեղասպանությանը, բայց ես առաջարկում եմ իրենց ամբողջ համակարգային կոնցեպտը փոխել համատիրությունների։ Աշխարհում տարբեր մոդելներ կան շենքերի կառավարման։ Ես Լիոնի քաղաքապետի հետ ժամանակին քննարկել եմ շատ ավելի արդյունավետ մոդելներ։ Ես պատրաստել օրենքի նախագիծ, եթե դուք դեմ չեք լինի, եւ միասին քննարկենք, որտեղ որ ոչ մենք համատիրությունները բնաջնջենք որպես հա ինչ-որ հոմո սապիենսի տեսակ կամ չգիտեմ ինչ, եւ բայց ոչ էլ մենք տուժենք որպես պարտաճանաչ հարկատուներ։ Շնորհակալություն։